ճշտնասած իհարկե մի քիչ գուցե հասկանալ են, ճշտնասած ամենակարևոր արձանագրումը գիտեք որնա, որ ոչ մի կառավարություն այնքան բան չի ասել, ինչքան ասել ենք մեր կառավարությունը։ Կիլոմետրերով բազմիցս մենք դիրքորոշումներ ենք արտահայտել, որ ընդհանրապես հենց քննարկում պետք է Հայաստանում տեղի չունենա։ Ես չեմ ուզում և չի լինելու այդպես, որ մեզ ինչ-որ ուժեր վախեցնեն, որ մենք գնանք բանակցային սեղանի շուրջ, նստենք ու սենց բանա, ձեռներներս դողա, վայ հանկարծ կներեք արտահայտությանս, սխալ կներեք չփռշտանք, կփռշտանք, որ դա չդառնա պատմություն։ Ես հարիվ չեմ, ես լավել միթի եմ, վիթի, պիթի, վիթի, ոտ։ Մեզ ոչ մեկ չի կարասի, այդ ինչ եք բանակցում, ասում եմ, ինչ-որ պետք է անել, բանակցում ենք, ասինքն բա մենք ընդհանրապես ինչի մասին ենք խոսում, խոսում ենք, քանի դեռ ամեն ինչ որոշված չի, ոչ մի բան որոշված չի, ինչ եք բանակցում, հա, ինչ-որ պետք է անել, բանակցում ենք։ Ես կոնկրետ ձեզ նկատի չունեմ, ես ընդհանրապես տեսել եմ, բա դիմանը, բա եթե հեշտ լիներ հարցի լուծումը, հիմա 100 անգամ լուծված կլիներ։ Տարվա ընթացքում բազմիցս հանգստացրել եմ անհանգստացողներին։ Ընկեր, ջա։ Բայց հիմա եթե այդ ոչը չի հանգստացնում, կարող է հաջորդ պահին էլի հանգստացնելու կարիք ունի, ես չեմ կարա 24 ժամ, որ ես… Չէ, ես ասում եմ, 100 անգամ հանգստացրել եմ, և ընդ որում կներեք, պատասխանել եմ հարցին։